Ֆրանսիայի Սենատում հայկական օրինակցի քվեարկությունից ընդամենը 3 օր առաջ նախագահ Նիկոլաս Սարկոզին պատասխանել է Ռեջեփ Թայիփ Էրդողանի նամակին, որը Թուրքիայի վարչապետը գրել էր մոտ 1 ամիս առաջ։ Ֆրանսիայի նախագահը վերահաստատել է իր աջակցությունը ցեղասպանության շղթումը քրեականացնող օրինագծին, Թուրքիային էլ խորհուրդ է տվել ավելի ազնիվ լինել իր պատմության էջերը թերթելիս։ Ցանկանում եմ նշել, որ օրինագծի նպատակն է ֆրանսիական հասարակությունում մեկընդմիշտ վերջ դնել շղթողականությանը եւ ամոքել հարյուրամյա վերքերը։ Այս օրինագիծը վերաբերում է բոլոր ցեղասպանություններին եւ ուղված չէ որևէ ժողովրդի կամ պետության դեմ։ Սարկոզին Ֆրանսիայի օրինակով գիտի, պատմության հետ առերեսվելը հեշտ գործ չէ, սակայն դա անխուսափելի է։ Ֆրանսիան ժամանակին ընդունել է ստրկավաճառության գործում մեղքի իր բաժինը, նաև իր դերը գերմանական օկուպացիայի տարիներին Ֆրանսիայում բնակվող հրեաներին համակենտրոնացման ճամբարներ ուղարկելու գործում։ Սարկոզին նաև հիշեցրել է, ինքն անձամբ է դատապարտել Ալժիրի իրադարձությունները, որոնք Թուրքիան անընդհատ շահարկում է։ Թուրքիան Ֆրանսիայի կարևոր դաշնակիցներից է, բայց Անկարայի անխոհեմ քայլերը շատ լուրջ հետևանքներ կարող են ունենալ, զգուշացրել է Սարկոզին։ Իմացեք, որ օրինագծի հետ կապված ծայրահեղ քայլերը լուրջ հետևանքներ են ունենալու եւ վնասելու են երկու երկրների միջև առկա բազմակողմ հարաբերությունները, իսկ այդ ամենի ամբողջ պատասխանատվությունը կրելու է այդ քայլերը նախաձեռնող կողմը։ Սարկոզիի նամակին արդեն արձագանքել է Թուրքիայի արտգործնախարար Ահմեդ Դավութոգլուն։ Ֆրանսիան ըստ նրա իրավունք չունի միջամտելու հայ եւ թուրք ժողովրդների պատմությանը։ Դավութոգլուն մատնանշել է Ֆրանսիայի Սենատի Սահմանադրական Հանձնաժողովի որոշումը, որով հայկական օրինագիծը ճանաչվեց հակասահմանադրական։ Հանձնաժողովն ապացուցեց, որ Թուրքիայի դիրքորոշումն իրավացի է, իսկ այդ օրինագծով փորձ է արվում ոչնչացնել մտքի ազատությունը, դատապարտել իրենց կարծիքն արտահայտող մարդկանց։ Հիշեցնենք, որ Էրդողանը Սարկոզին նամակ էր գրել Ֆրանսիայի ազգային ժողովում հայկական օրինագծի քվեարկության նախորդին եւ կոչ էր արել կանխել օրինագծի ընդունումը։ Սարկոզիի պատասխան նամակը Սենատում կայանալի քվեարկության նախորդին փորձագետների կարծիքով ցույց է տալիս, որ Անկարայի սպառնալիքներն ու շանտաժը միայն ամրապնդել են Փարիզի վճռականությունը։